Ծաղկունք միջազգային փառատոնը նշում է իր 10-րդ հոբելյանը, դառնալով տարվա ամենասպասված մշակութային իրադարձություններից մեկը։ Փառատոնին մասնակցում են հայտնի պարային անսամբլներ Ֆրանսիայի Ստրասբուրգ և Լիոն քաղաքից, Անգլիայի Լոնդոն քաղաքից, Հունաստանի Աթենք քաղաքից, Վրաստանի Թբիլիսի քաղաքից, Ռուսաստանի Դաշնության Սոչի քաղաքից և իհարկե բազմաթիվ պարային անսամբլներ Հայաստանի Հանրապետությունից։ Ապրիլի 13 Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն։ Ապրիլի 17 Վրաստան, Վասո Աբաշիձեի անվան կոմեդիայի և դրամատիկական պետական թատրոն։ Ուշադրություն, 4-րդ հոբելյանական համերգը կկայանա Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի Մոս պրոդյուսեր հայտնի համերգասրահում։ Երեկոն ձեզ համար կվարի Ռոման Բաբայանը։ Բաց մի թողեք այս հնարավորությունը մասնակցելու այս մեծ մշակութային իրադարձությանը։ Տոմսեր կարող եք ձեռք բերել Event Hub կայքից։ Շտապեք, մնացել են սահմանափակ քանակությամբ տոմսեր։ Փառատոնի գլխավոր հովանավոր Էմանուել Travel։